Առաջին լրատվականի եթերում լրատվության ժամը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարությունում հանդիպել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին։ Նման հանդիպումները կրում են պարբերական բնույթ, ասել է տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արմեն Խաչատրյանն առանց լրացուցիչ մեկնաբանությունների։ Վարչապետի պաշտոնական կայքում հաղորդագրություն և լուսանկար չկա հանդիպումից։ Միացյալ Նահանգներն առաջիկայում շարունակելու է ակտիվորեն ներգրաված մնալ Հայաստանի և Ադրբեջանի հետ հարաբերություններում, այդ թվում ամենաբարձր մակարդակներով, ասել է պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը։ Այնինչ կարող եք տեսնել գալիք շաբաթների և ամիսների ընթացքում ամերիկյան շարունակական ներգրավվածությունն է, նշել է Փրայսը, շեշտելով, թե չի կարող կոնկրետ արդյունք խոստանալ, բայց կարող է խոստանալ, որ Վաշինգտոնի համար առաջնահերթություն է դա մնալու։ Ռուսական կողմի նախաձեռնությամբ հոկտեմբերի 14-ին Աստանայում նախատեսված է Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի, Սերգեյ Լավրովի և Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Այս մասին հայտնել է ԱԳՆ մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ Նշենք, որ արտգործնախարար Միրզոյանն այսօր աշխատանքային այցով մեկնում է Ղազախստանի մայրաքաղաք Աստանա, մասնակցելու ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն այսօր ասել է, թե Ադրբեջանը Հայաստանին ներկայացրել է խաղաղության պայմանագրի ընդլայնված տարեր, հայկական կողմը ժամանակ է վերցրել դրանք ուսումնասիրելու համար։ Բայրամովի խոսքով ընդլայնված տարերը լրացնում են նախկինում ներկայացված 5 հիմնական սկզբունքները, որոնք պետք է դառնան խաղաղության պայմանագրի և Բաքվի ու Երևանի միջև հարաբերությունների կարգավորման հիմք։ Նա ընդգծել է, որ Ադրբեջանը շահագրգռված է Հայաստանի հետ բանակցություններում առաջընթացով, մասնավորապես խաղաղության պայմանագրի կնքման, հաղորդակցությունների բացման և հայ-ադրբեջանական պետական սահմանի սահմանազատման շուրջ։ Նորվեգիայի արտգործնախարար Աննիկեն Հյուիտֆիլդի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 18-ից 19-ը կժամանի Հայաստան։ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոննան խորհրդարանում ելույթի ժամանակ հայտարարել է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի տարածքում Ադրբեջանի հետ սահմանի Եվրամիության քաղաքացիական առաքելություն տեղակայելու մասին։ Փարիզն աջակցություն է հայտնում Հայաստանին, որի տարածքային ամբողջականությունը խախտվել է։ Ֆրանսիան պատրաստակամ է կայունացնելու իրավիճակը, մենք պահանջում ենք ադրբեջանական զինված ուժերի վերադարձը ելման դիրքեր, ընդգծել է նախարարը։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է անհետ կորած զինծառայողի հարազատից խարդախությամբ գումար հափշտակելու դեպք։ Գյումրու բնակիչը տեղեկանալով, որ համակաղակացու ազգականը սեպտեմբերի 13-ին անհետ կորել է, նրան ներկայացել է որպես ազգային անվտանգության ծառայության աշխատակից և 5 միլիոն դրամ պահանջել։ Գումարի մի մասը փոխանցելու պահին նրան ձերբակալել են։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանադրական կարգի պահպանության և ահաբեկչության դեմ պայքարի դեպարտամենտի և Շիրակի մարզային վարչության ծառայողները համագործակցելով Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների հետ համալիր գաղտնի քննչական գործողությունների արդյունքում պարզել են, որ Գյումրի քաղաքի բնակիչ ԲՊ-ն, տեղեկանալով, որ համակաղակացի ԽԳ-ի ազգականը 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից իրականացված ռազմական գործողությունների արդյունքում անհետ կորել է, ներկայանալով որպես ազգային անվտանգության ծառայության աշխատակից, բարձրաստիճան պաշտոնատար անձին, ազգային անվտանգության ծառայության գեներալին կաշառք տալու դիմաց նշված զինծառայողին իբր գերությունից ազատելու և Հայաստանի Հանրապետություն վերադարձնելու գործընթացը կազմակերպելու համար ԽԳ-ից պահանջել է 5 միլիոն ՀՀ դրամ գումար։ Ես քեզի կուտամ 1.200.000 դրամ հնի ու պարտ կմնամ 1.300.000 դրամ, դիգել 3-4 օրվա ընթացքում, ես 2.500.000 դրամն էլ մնալը ինչ-որ սել էր, մինչև դեկտեմբեր։ Ընթացքում, ասենք էլի, եթե քիչ եղավ, զանգեմ ցեմ, արի 100.000 կա, 150.000 կա։ 2022 թվականի հոկտեմբերի 11-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հսկողության ներքո ԽԳ-ն պայմանավորված 5 միլիոն ՀՀ դրամ գումարից 1.200.000 ՀՀ դրամը Գյումրի քաղաքում փոխանցել է ԲՊ-ին,
Voriți anmiceapes eto, vercine zbărnăvele, Hayastani Hanrapetutyan azgayin anvtangutyan tsarayutyan ashghatakitsneri kogmits, ev nerkayatsvel varuytsn irakanatsnogh marmnin, vori entatskum, kasharkh talu nmanakum gakhni khnchakan gortsogutyan shrjanaknerum, BP-i motits haytnaberrvel ev vertsvel e nshvats 1.200.000 HH drama. BP-n zerpakalvel e, nakhakhnnutyunə sharunakvum e. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում շարունակելու է հանցավոր դեպքերի բացահայտման ուղղված գործողությունները և քաղաքացիներին հորդորում է ցուցաբերել իրավահապատակ վարքագից։ Հայաստանի գլխավոր դատախազությունն ուսումնասիրում է Ղրիմի կամրջի պայթյունի գործով Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տարածած տեղեկությունները և զանգվածային տարբեր լրատվամիջոցներում առկա հրապարակումները։ Դատախազությունը հայտնում է, նկատի ունենալով, որ հրապարակումը պարունակել է առերևույթ հանցանքի մասին վկայող տեղեկություններ, դրանք հասցեագրել է ազգային անվտանգության քնչական դեպարտամենտին քրեական վարույթ նախաձեռնելու հարցը լուծելու հանձնարարությամբ։ Հիշեցնեմ, Կերչի նեղուցի վրայով անցնող կամրջի պայթյունի քրեական գործով կալանավորվել է 8 անձ, որոնցից մեկը Հայաստանի քաղաքացի։ Ռուսական հատուկ ծառայությունները պնդում են, թե Ղրիմի կամրջի պայթյունի կազմակերպիչը Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչությունն է, նրա ղեկավար Կիրիլ Բուդանովը, աշխատակիցները և գործակալական ցանցը։ Պայթուցիկը գտնվել է շինարարական պոլիէթիլենային թաղանթի 22 գլանափաթեթներում, 2700 կիլոգրամ ընդհանուր քաշով։ Օգոստոսի սկզբին Բեռն ուղարկել են Օդեսայի նավահանգստից բուլղարական Ռուսե, Բուլղարիայից այն վրացական փոթի նավահանգստով անցել է Հայաստան, ապա վերադարձել Ռուսաստան։ Ձերբակալված հայաստանցին Արթուր Թերջանյանն է։ Պետեկամուտների կոմիտեից հայտնել են, թե նշված Բեռի Հայաստանի մուտքի մաքսային հսկողության, ռենտգեն զննման, մաքսազերծման, փաստաթղթային ձևակերպման, արտահանման գործընթացները տեղի են ունեցել պատշաճ և օրինական կերպով։ Բեռի ֆիզիկական, մուտքի և ելքի ժամանակ իրականացված ռենտգեն զննության ընթացքում որևէ ռիսկային գործոն չի հայտնաբերվել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հերքել է հաղորդագրությունը, թե հոկտեմբերի 12-ին ժամը 12:30-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ շինարարական աշխատանքներ իրականացնող տեխնիկայի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը ուսումնասիրում է հայ ռազմագերիներին խոշտանգելու վերաբերյալ ադրբեջանցիների տարածած նոր տեսանյութը։ Ադրբեջանական Telegram ալիքներում 3 հերթական տեսանյութներ տարածվել, որում ադրբեջանցի զինվորականները դիտավորյալ վնասում են հայ ռազմագերիների ոտքերն ու ստիպում են նրանց ոտքի կանգնել։ Հայտնի ռազմական լրագրող Լենս Սիսնելը նշել է, թե տեսանյութում հայ զինվորներին խոշտանգողներից մեկն ունի թուրքական, ոչ ադրբեջանական ակցենտ։ Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը տեղորոշել է վայրը, հաստատել, որ տեսանյութի իրադարձությունները տեղի են ունեցել սեպտեմբերի 13-ին Հայաստանի տարածքի վրա ադրբեջանական զինուժի հարձակման ընթացքում։ Տեսանյութում պատկերված հայ ռազմագերիները նույնականացված են։ Պաշտպանն արձանագրում է, որ ադրբեջանական զինծառայողների կողմից իրականացված ծանր հանցանքները շարունակում են մնալ անարձագանք, իսկ անպատժելիությունը նրանց քաջալերում է նոր ու ավելի ծանր հանցանքներ գործելու համար։ Այս արարքները պետք է հստակորեն դատապարտվեն միջազգային իրավասու դերակատարների կողմից։ Սեպտեմբերի 13-ին ադրբեջանական հարձակման օրերին անհետ կորած զինծառայող Վահե Թորոսյանի հարազատներն այսօր առավոտից փակել են Մարգարա Էջմիածին ճանապարհը, պահանջել են պաշտպանության նախարարությունից, կառավարությունից զինծառայողի մասին որևէ տեղեկություն։ Զինծառայողի հայրը Արամ Թորոսյանը հայտնել է, թե պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պատրաստ է ընդունել անհետ կորած համարվող զինծառայողի ծնողներին։ Ադրբեջանցիներ նավերել են Արցախի Հադրութի շրջանի Մոխրենես գյուղի Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին, գյուղը նույնպես մեծ ավերածությունների է ենթարկվել։ Այս մասին ասվում է Կովկասյան ժառանգության դիտարկման նոր զեկույցում։ Արբանյակային պատկերները ցույց են տալիս, որ Սուրբ Սարգիսը ավերվել է 2022 թվականի մարտից հուլիսն ընկած ժամանակահատվածում։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Հայաստանի սահմանամերձ Կուտ, Սոտք ու Խնձորուտ գյուղերի դպրոցներում կատարել է վերանորոգման աշխատանքներ կրթության հասանելիության աջակցելու նպատակով։
Սուրմալու առևտրի կենտրոնի սեփականատիրոջ կողմից իրականացված աշխատանքների արդյունքում քանդվել է պայթյունի հետևանքով մասնակի կանգուն մնացած շինությունը։ Երևանի քաղաքապետարանի փոխանցմամբ տարածքը մաքրվել է, շինարարական աղբը տեղափոխվել։ Աշխատանքներ են տարվում նաև հարակից Մայթի բարեկարգման ուղղությամբ։ Հոկտեմբերի 12-ից Քրիստափորի փողոցում տրանսպորտային միջոցների համար վերականգնվել է երկկողմանի երթևեկը։ Գագիկ Ծառուկյանի փեսան Կարապետ Գուլոյանը ապօրինի ծագում ունեցող գույքի ուսումնասիրության շրջանակում ներկայացել է դատախազություն, ստացել նյութերը։ 2018 թվականի հայտարարագրով, երբ Ծառուկյանի փեսան Կոտայքի մարզպետ էր, հայտարարագրել է 24 միլիոն դրամի արժե թուղթ, իսկ որպես գումար հայտարարագրել 1 միլիարդ 400 միլիոն դրամ, 548 հազար դոլար, իսկ տարեկան աշխատավարձը որպես մարզպետ կազմել է 4 միլիոն 700 հազար դրամ։ Հայաստանի կենտրոնական բանկը, հաշվի առնելով վերջին շրջանում զեղծարարների ակտիվացումը, հորդորում է զերծ մնալ երրորդ անձանց դրամական միջոցներ կամ քարտային տվյալներ փոխանցելուց, չօգտվել կենտրոնական բանկի կողմից չլիցենզավորված ֆինանսական կազմակերպություններից առաջարկվող ֆինանսական ծառայություններից։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտնել է, որ հոկտեմբերի 11-ին Վաշինգտոնում գնդակոծվել է Ադրբեջանի դեսպանատան ծառայողական ավտոմեքենան։ Ադրբեջանական դիվանագիտական ներկայացուցչությունը միջադեպի մասին անմիջապես տեղեկացրել է համապատասխան գերատեսչություններին և տրամադրել տեսախցիկի պատկերները։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը Հայաստան-Իրան բարեկամական խմբի ղեկավար Գևորգ Պապոյանի հետ հանդիպմանը հիշեցրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորման հարցում Իրանի դիրքորոշումը։ Թեհրանը դեմ է տարածաշրջանում սահմանային կամ աշխարհակահաղաղական ցանկացած փոփոխության, կոչ արել լուծել արկախնդիրները բանակցությունների միջոցով։ Աբդոլահյանը գոհունակություն է հայտնել, որ Թեհրանի և Երևանի հարաբերությունները շարունակաբար ընդլայնվում են։ Իրանի արդյունաբերության նախարար Ռեզա Ֆաթեմի Ամենին հայտարարել է, թե ցանկություն ունեն մեքենաների արտադրություն հիմնել Հայաստանում։ Նրա խոսքով վերջերս Հայաստանում անցկացված խոշոր շինարարական և ճանապարհաշինական մրցույթին մասնակցել են նաև իրանական ընկերությունները։ Ըստ նախարարի, քաղաքական դաշտում երկու երկրների հարաբերությունները բարձր մակարդակի են, սակայն տնտեսական հարաբերությունները չեն հասել պատմական, մշակութային, սոցիալական և քաղաքական հարաբերությունների այս մակարդակին։ Թեհրանը պատրաստ է միջնորդ լինել Երևանի և Բաքվի միջև հարաբերություններում, հայտարարել է միջազգային հարցերով Իրանի Գերագույն Առաջնորդի խորհրդական, Իրանի նախկին արտգործնախարար Ալի Ակբար Վելայաթին։ Ըստ նրա, երկրների միջև խաղաղության հաստատման կարևորագույն գործոններից մեկը համընդհանուր բոլորին հայտնի պատմական սահմանների պահպանումն է։ Վրաստանը 3 տարով ընտրվել է Մակի Մարթու իրավունքների խորհրդի 2023-25 թվականների անդամ, այս մասին ասել է Վրաստանի արտաքին գործերի նախարարը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն անիմաստ է համարում հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, թե միջուկային զենք կիրառելու սպառնալիքները ապակայունացնող դեր են խաղում աշխարհում, սակայն կասկածում է, թե Պուտինը կհամարձակվի այդ քայլին գնալ։ Ջո Բայդենը նոյեմբերին Բալիում մասնակցելու է մեծ 20-յակի հանդիպմանը, որտեղ Պուտինի հետ քննարկելու մեկ հարց կարող է ունենալ՝ Ռուսաստանում ձերբակալված ամերիկացիների ազատ արձակումը։ Միացյալ Նահանգների Սենատը չեղարկել է Թուրքիայի հետ F-16 կործանիչների գործարքի սահմանափակումները։ Ավելի վաղ Վաշինգտոնը պաշտոնական ծանուցել էր Թուրքիային նրան F-35 կործանիչների մատակարարման ծրագրից բացառելու մասին, Թուրքիայի կողմից ռուսական S-400 համակարգեր գնելու պատճառով։ Ֆրանսիան լրացուցիչ ուժեր կտեղակայի արևելյան Եվրոպայում ՆԱՏՕ-ի պաշտպանական դիրքերն ամրապնդելու համար։ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն ասել է, որ զրահափոխադրիչների մեկ ուժեղացված վաշտ, ինչպես նաև տանկերի էսկադրիլիա կուղարկի Ռումինիա։ Ֆրանսիան իր վրա է վերցրել Ռումինիայում ՆԱՏՕ-ի ներկայությունը, որտեղ արդեն մոտ 750 զինվոր է տեղակայված։
Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը եւ քաղաքական հարցերով նրա տեղակալ Վիկտորիա Նուլանդը Վաշինգտոնում հանդիպել են դիվանագիտական առաքելությունների պաշտոնյաների հետ, կոչանելով նրանց աջակցել ՄԱԿ-ի բանաձևին, որը դատապարտում է Ռուսաստանի կողմից ուկրաինական տարածքների բռնակցումը։ Առցանց հանդիպմանը մասնակցել են ավելի քան 100 պետություններ ներկայացնող 165 դիվանագետներ։ Բանաձևի քվեարկությունը տեղի կունենա առաջիկա օրերին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի արտակարգ նիստի շրջանակում։ Ուկրաինական քաղաքները գնդակոծելու Մոսկվայի որոշումը չի փոխել իրավիճակը ռազմաճակատում։ Բրիտանական հատուկ ծառայության ղեկավար Ջերեմի Ֆլեմինգի կարծիքով ռուսական ուժերը հյուծված վիճակում են։ Բրիտանացի հետախույզները կարծում են, որ ռուսաստանի քաղաքացիները նույնպես տեսնում են, որ Պուտինը սխալ հաշվարկներ է արել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Զալուժնին հայտարարել է, թե 2 օրում իրանական 9 անօթաչու սարք են ոչնչացրել, եւս 2-ը հասել են Թիրախին։ Նրա խոսքով իրանական շահետ 136 անօթաչուները կարողացել են վնասազերծել Լեհաստանի նվիրած միջոցներով։ Վլադիմիր Զելենսկին ավանդական տեսաուղերձով է հանդես եկել, նշել, թե վերջին 2 օրում Ուկրաինայի ուղությամբ 28 հրթիռ է արձակվել, որոնցից 20-ը խոցել են հակաօդային պաշտպանության ուժերը։ Զելենսկին նշել է, թե վերականգնողական աշխատանքները բավական արագ եւ արդյունավետ են ընթանում հանրապետության ամբողջ տարածքում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 63,350 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 2,513 տանկ, 5,175 զրահամեքենա, 1,506 հրետանային համակարգ, համազարկային կրակի 353, հակաօդային պաշտպանության 181 համակարգեր, 269 ինքնաթիռ և 235 ուղղաթիռ։ Առաջինի եթերում դուք դիտում եք լուրերը, մի մոռացեք բաժանորդագրվել մեր լրատվականի YouTube-յան, Facebook-յան և Telegram-յան ալիքներին։ Եղեք առողջ ու ապրեք խաղաղ, հաջողություն։